Իրականում երկի մտահղացումը շատ շատ երկար ժամանակ տենց մեջ ես կար ու տենց ես ինքս իմ հետ ոնց որ էփում էի այդ երգը։ Հենց այդ թեմատիկայով ուզեցի անել, որովհետև առաջի տան հետ կապված ճիշտ է փոքր էի, բայց ահագին շատ հիշողություններ ունեմ ու ահագին մեծ էր այդ կամուրջը կապող դեպի իմ տուն ու արդեն երբ որ սկսել եմ հասկանալ ու սկսել եմ կարոտել տունը, ես միշտ հեռվից նայել եմ իրան։ Հեռադիտակով միշտ նայում էի ու ոնց որ տենց ասում էի, ես իմ էր տունն է, ես իմ էր պաձեզնա, որ մտնում ենք ու տենց։ Ու այդ ամեն ինչից մի հատ, մի քանի հատ հիշողություն ունեմ փրկված, ոնց որ հասցրել ենք մեր հետ անենք, մեկը խաղալիքներ, մեկը նկարներներ, մյուսը առաջին անգամ այդ տանեմ վարվել։ Լենինավանից դուրս գալուց հետո մենք ահագին տեղ ենք ապրել, այսինքն մեզ կոնկրետ ինչ-որ տուն, ինչ-որ բան չի եղել, տարբեր ապրել ենք Մարտակերտում, Ստեփանակերտում, Պողոսագոմերում, Դրեմբոնում, չգիտեմ, տարբեր տեղեր ու մի 3 ամիս մի տեղ, 3 ամիս ու ապրել ենք օրինակ դպրոցում, չգիտեմ, դպրոցի դասարանում 5 ընտանիք, ամեն մեկին 3-4 երեխա, քանս աղ միասին ու հերթով քնում էինք աթոռները, տենց միացնում էինք իրար, ապրել ենք անտառներում մի քանի ամիս, որ չենք հասել, ոչ մեքենա ունենք, որ մեզ տեղափոխել, ոչ բան, ուղղակի պրոստը տենց դուրս ենք եկե փախել ենք ու այդ անտառում ոնց որ տենց բան ենք, լագեր ենք սարքել ու տեղ ենք մնում 3 գյուղ իրար հետ ու տենց ամեն անգամ իմ մոտ բան էր ու երազանքի նման մի բան էր ունենալ տուն, այդ գաղափարից էլ ծնվեց այդ երգը, որ երազում եմ ունենամ սեփական անկյուն, որտեղ քնեմ հանգիստ, անունը դնեմ տուն, բայց սարերը հով արեցին, բայց տուն տանելու փոխարեն նեղացնել ձեռից տարան, ոնց որ երբ որ երկի գաղափարը կիսվեցի Արծումի հետ, Վալտերի հետ, ասի միանշանակ ողջունեց, ասեց շատ շատ լավ գաղափար է, որովհետև ինքն էլ տենց ոնց որ մեր կյանքով ապրող մարդ է, միանգամից տենց հասկացավ մեսիջը ու սիրով տենց միացանք ու արեցինք այդ երգը, արձականքները իրականում շատ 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 ոգեշնչող ու երգը անելուց հետո, երբ որ արդեն տեղադրեցի եւ գնաց արդեն այդ բանը, Վալնան, հա, ասենց որ գնաց, ես ինձ լավ էի զգում, ասում էի ոնց որ այնպես տպավորությունը, ոնց որ մի հատ ծանր բան ընկներ վրիցս, որ ես դա ասեցի, դա այն ինչ ինձ տանջում էր ամբողջ կյանք, ես դա ասեցի, ես ոնց որ ազատվեցի դրանից, հիմա դա մենակ իմը չի, դա մերն է, ոնց որ տենց ամբողջական է ու լավ էր, ես չգիտեմ, բայց հիմա անկեղծ ասած այդքան էլ չեմ սիրում այդ երգը, պահ կար նույնիսկ, որ ուզում էի փակեի այդ երգը կամ ջնջեի, որովհետև ոնց որ ամեն անգամ մարդու ցավացնես, դի ոնց որ մազոխիստի նման մի բան է, էլի ուզում հասկացանք, որ արեցինք ճիշտ այս ժամանակ, ես երբեք չէի պատկերացնի, երկը 19 թվի երկ հա, որը այն ժամանակ ճիշտ է բոլորս գիտեինք, որ կարող է մի օր պատերազմ լինի, բայց որ սենց երբեք ոչ մեկ չէր պատկերացնի ու հիմա ժողովրդի 75% այդ նույն ցավն է ապրում ու ես ամեն անգամ իրանք լսելիս կամ ամեն անգամ ես դրա մասին խոսալիս ոնց որ կրկնակի ցավացնեմ իրանց այդ մեղքի զգացումը իմ մեջ կրելով տուն տարեկի պահը, որ մարդկանց անընդհատ ցավացնել, ահագին մարդիկ սկսեցին դրանով ապրել, դա լսել անընդհատ ու անընդհատ իրան ցավ զգալ, ես մի քիչ ուրիշ ձև եմ մտածում, չգիտեմ ինչքանով եմ ճիշտ կամ ինչքանով եմ սխալ, ես մտածում եմ հետևյալ կերպ. Եթե մարդը իր կյանքի ամենաթանկ բանը, ժամանակը, եթե տրամադրումը ու լսումը իմ ստեղծագործությունը, ես այդ մարդու առաջ պարտավոր եմ։ Պարտավոր եմ իրան լավ բան տալու, պարտավոր եմ իրան կամ սովորացնելու, կամ խորհուրդ տալու, կամ պրոստը զրուցելու հետը։ Այսինքն, ես պարտավոր եմ այն մարդու համար, ով իր կյանքի ժամանակը տրամադրում է ինձ և լսում է ինձ։ Ես պարտավոր եմ այդ մարդկանց։ Ու քանի որ այդ մարդիկ լսում էին տուն տարեք, որը որ իրոք ցավալի է, լուրջ, դա իմ համար, չգիտեմ, ամեն անգամ ես այդ մարդկանց ցավացնում եմ ու իրանց հետ ամեն մեկի հետ ես ապրում եմ այդ ցավը, քանի որ պատերազմից հետո մենք 3 մեծ պրոյեկտ սկսեցինք ֆիլմերի, դոկումենտալ ֆիլմեր նկարել Արցախի պատերազմի տեղ անված ընտանիքների եւ այլն տարբեր ընկերությունների հետ սկսեցինք աշխատել, ավելի շատ էի շփվում այդ մարդկանց հետ, ոնց որ այդ ամեն անգամ այդ ցավը ավելի ու ավելի էր դառնում
Ու ամեն անգամ, երբ որ տեսնում է այդ մարդկանց ու միանգամից ասում էին տեսար ինչ եղավ, ճիշտ է իր երգում, ոնց որ ամեն անգամ այդ նախադասությունը լսելուց ես բան էի լինում. Ու ես այդ մարդկանց թեմ կամ մարդկանց համար պարտավոր էի ինչ-որ բան անել, որ այդ մարդկանց ապրացնեի. Այսինքն ես պետք է ապրեմ իրանց համար, որովհետև ես երգեցի տուն տարեք եւ այլն, հիմա սենց եղավ, հա, ճակատագրի բերումով մենք այս իրավիճակին արժանացանք, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է հանձնվենք, պարտվենք կամ կոտրվենք։ Ես դեռ կամ ու կլինեմ երկար, երկար, ու ես դեռ կպայքարեմ։ Ես դեռ կամ, բայց շատերն արդեն ցավոք սրտի չկան, գնացին վերածնվեն։ Ես դեռ կամ, ես դեռ կամ։ Եթե ողջ ես, եթե կաս, կարող ես ունենալ ամեն ինչ, այսինքն մեր բարբարով տենց ասացված կա, որ մարդ ու մտքին տեղինի, ցանկացած բան կարող անի, այսինքն այդ երգը ինքը մեսիջա ինձ լսողներին, իմ ընկերներին, իմ հարազատներին, իմ հայրենակիցներին, հա, մեսիջա, որ մենք դեռ կանք, մենք որ ամեն ինչ չէ կորցված, հա, մենք պետություն ենք կորցրել, հայրենիք են կորցրել եւ այլն, բայց դե մենք կանք դեռ, քանի կանք մենք կարանք ունենանք, կարանք հետ բերենք, կարանք նորից շինենք, կարանք նորից անենք, ու կյանքը, ոնց որ ինքը քեզ տալիս է այդ հնարավորությունը, ցանկացած մարդ հնարավորություն ունի դառնա, չգիտեմ, Մոցարտ, դառնա Կոմիտաս, դառնա Էյնշտեյն, ցանկացած մարդ ունի այդ հնարավորությունը, նրանք էլ են, չէ՞, սովորական մարդիկ են, ուղղակի իրանց վրա աշխատել են, մտածել են, դառել են, այսինքն մեզնից բոլորը ունի այդ հնարավորությունը հանճար դառնալու էությամբ, տենց մարդ եմ, որ չեմ սիրում կոտրվել, չեմ սիրում ինչ որ իրավիճակում ասել, լավ դե հիմա սենց եղավ, թքած ոչի բան չեմ անում, չէ, որովհետև ես ավելի շատ պայքարող տեսակ եմ, որովհետև ես եթե ունեմ նպատակ, ունեմ երազանք, ես գնում եմ դրա հետևից, անկախ նրանից ինչ է կատարվում, ես պետքա գնամ, ես պետքա լինեմ, իսկ այդ ամեն ինչը այդ մարդկանց տալու, որ այդ մարդկանց ոնց ապրելու հույս, հա, որպես այդպեսին, համ նաև իմ համար է դա տենց, իմ համար էլ է դա հույս, ես ամեն անգամ ասում եմ ես դեռ կամ, ու դա ինձ ոնց որ բան է տալի, որ ուրեմն ես պետք է հասնեմ, այսինքն քանի որ ես պարտավոր եմ իմ լսողների առաջ, ես այդ մարդկանց փորձում եմ ապրեցնեմ ու իրանց հետ նաև ես ապրեմ, ես այս երգը ստեղծելու ընթացքում ծանոթացել եմ Կիմա Տաթիկի հետ, որը ջութակն էր նվագում 90 տարեկան։ Ամեն ինչ կորցրել էր, ամեն ինչ, ու միակ բանը ինքը որ իրան որ պահում էր, դա իր տղու գերեզմանն էր Շուշիում, որի պատճառով Երևանում տներ գործ անվ ամեն ինչ ծախել, տեղափոխվել էր Շուշի, դրանից հետո այդ մարդը ասում էր, ես էլ ոնց որ իմաստ չունեմ ապրելու, էլ ինչ ունեմ, ինչի համար պետք է ապրենք, ու տենց խոսացինք, իրան պատմեցի, որ հեսա մենք իրար հետ բան, տենց բաներ ենք անելու ման, ու հաջորդ օրը, որ գնացի իրա մոտ, ինքը ասեց, երբ ենք սկսում երգը, ու ես զգացի, որ այդ մարդուն ապրելու հույս եմ տվել, ու սկսեցինք այդ սախ բաները, ոնց որ տենց տարբեր եկավ, հավաքվեց, ու ստեղծվեց ես դեռ կամ երգը, ես դեռ կամ Արցախի մասին, ես դեռ կամ հայի մասին, ես դեռ կամ պայքարող, ապրող, չկոտրվող և ուժեղ մարդու տեսակի մասին, որը անկախ ամեն ինչից փաստում է, որ ինքը դեռ կա, իսկ քանի որ կա մարդը, հայը, ճիշտ հայը, ինքը հնարավորություն ունի դառնալու իր ցանկացած կամ իր երազած մարդը ու ապրի իր ցանկացած և իր երազած պետությունում։ 97-8-ին տեղափոխվեցինք նոր Մարաղա, որ արդեն գյուղը վերաբնակեցնում էին, նախկին Մարտակերտի տարածքի Լենինավան ու նոր Մարաղա գյուղերը միացրել էին իրար, ու Մարտակերտի շրջանի նոր Մարաղա գյուղում կառուցել էին, վերաբնակեցնում էին գյուղ, ու մենք տեղափոխվեցինք, տարածք վերցրեցինք, սկզբնական սկսեցինք հողը մշակել, 96 թվից այդ հողը վերցրել ենք, ու երկու տարիներ դեմ մշակել, մինչև տենց
բան նման մի բան սարքել, որ կարելի լինի ընտանիքով տեղափոխվել, ապրել։ Երկու տարվա ընթացքում արեցինք, ու ես արդեն 5-րդ դասարան էի, տեղափոխվեցինք նոր մարաղա, արդեն 6-րդ դասարանս, արդեն նոր մարաղա եմ նստեցի։ Նոր մարաղայի հետ էլ կապված իրականում շատ հիշողություն, որովհետև չեմ կարող ասեմ մանկությունս, բայց մանկությանս վերջը ու պատանեկությունս ոնց որ նոր մարաղայում անցել, ու համ այդ սարեր, անտառներ, չգիտեմ, այդ մասով, համ դպրոցը, որ սկսել ենք արդեն ինչ-որ բաներ կազմակերպել, ես որ եկա նոր մարաղայի դպրոց 6-րդ դասարանում, այսօրվա նման հիշում եմ, 99 թիվներ, ու ես թատրոն կազմակերպեցի, հավաքեցի աշակերտներին, ինձ ով դուրս եկավ, ու թատրոն արեցինք Վաչագան բարեպաշտի քրիստոնեության ընդունման բանը բեմադրեցինք, ու մասնակցեցինք մրցույթի, սկզբից շրջան, գնացինք Մարտակերտի շրջան, հաղթեցինք, հետո եկանք Ստեփանակերտ, ոնց հանրապետության տարածքով շրջանների մեջ այլի հաղթեցինք, ոնց որ տենց միանգամից սկսեցի արդեն նոր մարաղայի բանը որպես աշակերտ, սկսեցինք տենց միանգամից, ես թատրոնով, ախպերս թիմ հավաքեց սպորտային վոլեյբոլի մրցումներով, էլի տենց գնաց հաղթեց, ու տենց սկսեց ոնց որ ակտիվությունը, ու դպրոցում ոնց որ ջանք չէի խնայում, որովհետև ահավոր համ շատ էի սիրում մարդկանց, գյուղացի մարդիկ, որովհետև այն ժամանակ ամեն ինչի հիմքում դրված էր հարգանքն ու վստահությունը, ու սերը ամենակարևորը։ Այն ժամանակ ես մինչև այսօր հիշում եմ այդ պահերը, որ ամեն առավոտ գյուղացիները կամ հարևանները մինչև ամեն առավոտ իրար ինչ-որ մեկի տանը չհավաքվեին, սուրճ խմեին կամ չգիտեմ բար լուսասեին իրան, ոչ մեկ ոչ մի բան չէր անում, ու միշտ հավաքվում էին մեր տանը, հազարից մեկ էր, որ մաման էր գնում, հավաքվում էին մեր տանը, ու ամեն մեկը գալուց մի բան էր բերում, մեկը մի թխվասք էր բերում, մեկը մի կոնֆետ էր բերում, մեկը ու տենց հավաքվում էին, ու ոնց որ այդ միջավայրը, այդ ամեն ինչը տեսնելը բան էր, հասկանում ես ինչքան են մարդիկ իրար հարգում, ինչքան են մարդիկ իրար սիրում, ինչքան են գնահատում իրար, իսկ հիմա ոնց որ տենց շենքում կարող է մարդ են ապրում, ասենք 10 տարի է իրար հետ ապրում են, բայց իրար չեն ճանաչում կամ իրար չեն բարևում։ Երբ որ տուն տարեքով խոսեցի իմ առաջի տան մասին, դա է իմ տունը, այսինքն իմ տունը նա է, որտեղ ես ծնվել եմ, որտեղ ես առաջին անգամ տեսել եմ իմ մայրիկին, առաջին անգամ խոսացել եմ եւ այլն, իմ տունը դա է, դա է իմ ծննդավայրն է դա։ Իսկ նոր մարաղայի տունը արդեն ոնց որ էլի իմն է, էլի մենք ենք սարքել, էլի զրոյից ամեն քարի հետ հիշողություն ունես, ամեն ծառի հետ, ամեն սարի հետ, ամեն ինչի հետ հիշողություն ունեմ, բայց իմ համար այդ պահին թքած տան վրա էլ, չգիտեմ, դե տարածքների վրա էլ, այգիների վրա էլ, չգիտեմ, ամեն ինչի վրա կա առաջնահերթություն, ու կա ավելի կարևոր բաներ, քան պատերը կամ, չգիտեմ, տարածքները։ Այսինքն իմ համար ավելի ցավալի էր գերեզմաններ թողել դելը, որովհետև ես գիտեմ ոնց են վերաբերվում դրան իրանք, ու ինչ են անում, ու ինչ են արել, կամ այսինքն այդ ամեն ինչը սաղ գիտեմ, ու ես խոսք էի տվել մայրիկիս, որ այդ ամուսնանալուց պետք է առաջինը իր մոտից անեմ։ Այս վերջերս ես ամեն օր, ամեն գիշեր երազիս մեջ գնում հետ եմ գալիս, հենց հիմա կա 6-ից ավել տարբերակ, ոնց կարելի է մտնել գյուղ, ֆռալ ու դուրս գալ, ոչ մեկը քեզ չնկատի։ Ես արդեն ունեմ այդ տարբերակները, ու ամեն անգամ այտենց գնում գալիս եմ, ու սաղ տարածքները ոնց որ տենց անգիր գիտեմ, որովհետև 7-8 տարուց ավել ոնց որ սաղ սարերը չափել են այդ տարածքում, ինչքան կա, ես էլ տենց սեր ունեմ անտառների, իման սարերի, իմաների։ 16 թվի պատերազմը, եթե դա կարելի է պատերազմ համարել, 16 թվի պատերազմը ոնց որ տեստվի պատերազմ էր, ինչ հնարավորություն ունի հակառակորդը, ինչերի անդունակ, և որնա նրա թույլ կողմերը, այսինքն սա մենք մեր համար պետք է ֆիքսեինք, այսինքն ես չէ, որ պետք է դա ֆիքսեի, բայց ես ֆիքսել էի, 16 թվին էլ էի գնացել, ու տենց հետո պրոստը տենց դեպքեր եղավ, ու դրանից հետո, երբ որ արդեն սկսեց ես քաղաքական, ես
խառը շրջանները, այդ հեղափոխություն, չգիտեմ ինչա փոխություն, իմ համար դա այնքան անընդունելի էր, որ ես Երևանում ունեի ահագին շատ ընկերներ, ում հետ կարելի ասել ապրել եմ, հա, ու ընդհուպ միջև այդ ընկերները սկսեցին ինձ չբարևել, ջնջել, կռվել հետս, չշփվել հետս, այդ աստիճանի, երբ որ ես ասում եի, որ ժողովուրդ դուք հենց հիմա հայ ազգի պատմությունը կերտում, հենց հիմա հայ ազգի պատմությունը ոնց որ ոտի տակ եք գցում, մի արեք էդի, մարդ, որը որ գորալով ռուսներին վիրավորելով ու չգիտեմ նախկինների, նախնինների զիրտ ու զիբիլ եսի մինչեր անելով պիտի գա իշխանության, երբեք այդ ժողովուրդը հաջողություն չի ունենալու, այսինքն համել ոնց կարելի է մի մարդու վստահել, երկրի ղեկ, որը 10-11 տարուց ավել մենակ գոռում է, մենակ գոռում է ու մեր դեմը մարդը ասում է, որ այսօր պետք է մաքրենք Ղարաբաղցի տականքներից, Ղարաբաղը թուրքերի բաներ են, չգիտեմ, այսինքն ես այդ մենակ Ղարաբաղի մասին եմ դեռ խոսում, Հայաստանը հլը որ բան չեմ ասում, այսինքն ոնց կարելի է այդ մարդուն բերել դնել մի երկրի ղեկի, ումից որ կախված է Արցախը, այսինքն այդ մարդն է որոշող Արցախը, այսինքն ոնց կարելի է այդ մարդուն վստահել ու տենց ելնել գոռալ բերել դնել, ու այդ ամեն ինչը ու իրանց այդ պատկերացումը, իրանց այդ ներկայացնելը, թե մենք ինչ պետք է անենք, ու երբ որ Արցախից արդեն որոշ մարդիկ հավաքեցին ամբող ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, բայց արդեն իմ համար պարզ է ինչա կատարվելու, մի տեսակ մեջս բան կար, համոզմունք կար, որ մենք ունենք ահագին մարդիկ, հերոսներ, հա, ովքեր կանխելու էին կամ չէին թողելու դա լինի, բայց պարզվեց, որ պատերազմի ընթացքում ահագին մարդիկ իրանց անձնականը ավելի վեր դասեցին, քան հայրենիքի կորուստը, ու իմ համար դա ևս անընդունելի է, որովհետև եթե կա պետության շահ, եթե կա պետության վտանգ, եթե կա հայրենիք կորցնելու վտանգ, դու պետք է մոռանաս ամեն ինչի մասին։ Ես բանակից ազատված եմ հիվանդության պատճառով, 3 անգամ վիրահատված, վիրավորված եւ այլն, բայց պատերազմի հենց առաջին օրվանից ես երբեք Արցախից դուրս չեմ եկել ու կեսից անձամ ինքս մասնակցել եմ, այսինքն երբ որ զգում ես, որ քո պետությանը քո հայրենիքին վտանգ է սպառում, բոլորը պետք է դառնան զինվոր, բոլորը, ու եթե մարդ մենակ խոսալով կամ մենակ կենացով չի սիրում հայրենիքը, այդ հայրենիքը երբեք չի պարտվի, իսկ մենք այս վերջերս սովորենք մենակ կենացով սիրելու, չգիտեմ, հայրենիքի մասին երգելու, ստատուս գրելու, չգիտեմ ինչեր անելու, պատերազմը պետք է ավարտվեր շատ ավելի շուտ, պետք է, եթե նայեք, նորից եմ ասում, ես քանի որ այդքան էլ գաղափար չունեմ այդ քաղաքական այդ ահագին բաներից, եթե մենք չունեինք ռեսուրս, եթե մենք չունեինք կռվող, չնայած ես չեմ հավատում դրան, ես անձամբ, եթե մենք չունեինք հնարավորություն դիմադրելու կամ նման բաներ, մենք ունեինք տարբերակներ, մի քանի տարբերակներ, ա, դիմել քո դաշնակից պետությանը, որի հետ ունես 3 պայմանագիր, 97-ին, 2005-ին և 2013-ին, 3 պայմանագիր ունենք ու տարբեր բաներով, կատեգորիաներով, թե ինչ պետք է անի դաշնակիցը, ու առաջի տարբերակ, երկրորդ տարբերակը ունենք զինադադար անելու, տարածքները հետ տալու 5+2 տարբերակով, նույն ձևով, եթե պետք է տարածքները տայիր այսքան մարդկանց խիստ կոտորել, իմաստը, ինչ էի ուզում ապացուցեի, և երրորդ կարա իր ուղակի ասեր, ախպեր, չենք կռվում, սո, կանգնում ենք, դեմարկացիա, դեմիլիկացիա ենք անում, ոնց որ հիմա, այդ խի այդքան կոտորելուց, կորցնելուց և նվիրելուց հետո, նոր մտածում ես դրա մասին, այսինքն երկրի ղեկավարը հենց չի, որ գա հասնի մի հատ տուպիկ ու չի մանա ինչ անի, ասի լավ, թողենք տենց ոնց կգնա, կգնա, տենց չի կարելի տենց անել, ու մարդկանց մեջ կան մի ստվար զանգված, ովքեր չեն հասկանում ինչա կատարվում, ու բոլորը ասում են ռուսը չի անում, ռուսը ստի է խիան կրակում, ռուսը ստի, ամեն մարդ պետք է ինքը հասկանա, որ եթե ինքը իր տան համար պատասխանատու չի, իրանից լավ ոչ մեկ իր մասին չի մտածելու, ամեն մեկը դա պետք է հասկանա, ինքը իր մասին ավելի լավ է մտածելու, քան ցանկացած ուրիշ մարդ, ու երկրորդ,
Ռուսը ստեղ ինչի համար է, ռուսը ստեղ նրա համար է, որ պատերազմ չլինի, իրար չկրակեն, վսո։ Ռուսը խի պետք է քեզ ճանապարհին ուղեկցի, ռուսը խի պետք է քո անվտանգությունը պահի, խի պետք է անի մարդը ստե պրոստը տենց եկեն ստելա։ Բա դու պետություն ունես, դու բանակ ունես, ստրուկ բան ունես, կառավարություն ունես, ուր են ամբողջ պատերազմի ընթացքում, որպես այդպիսին լուրջ հաջողություն, երկու հատ եղել, որը առաջինը, որ նո անուններով երևի չասեմ, դիրք էինք վերցրել, առաջ խաղացում էր, հետո նորից հետ էին վերցրել եւ երկրորդը խճախծաբերդի բարձունքներ, որը մեր դիրքն էր։ Այսինքն այդ սահ ընթացքում այդ հաջողություններից երկու հատից մեկում անձամբ ես մասնակցել եմ, մասնակից եմ եղել, ու այդ դիրքը մինչև վերջի պահը մեր հսկողության տակ էր, այսինքն կատարովանքը, մեր ներխծաբերդը, հին թաղերը, այնտեղ կողքի մի քանի սահ մերն էր։ Մենք դիրքավորված ենք դե ու կան նկարներ եւ այլն, որ խցաբեն կատարում նույնիսկ պետքա կնքվեինք, ուղղակի որ զանգեցին գյուղ, բան տենց իջալ ես չհասցրեցի, բայց ընկերներս Գարիկը անը սախ կնքվել են այդտեղ։ Այդ տարածքները, որ մենք վերց մեր տիրապետ հսկողության տակ էր, ստորագրությունից հետո մեզ ասացին, ոնց որ վսո, այս տարածքները մենք պահելու ենք, ոչ մեկին չենք տալու, բան ինչ որ սենց բաներ են ասում, դեմ որ ոնց որ եթե պայմանագրում նշածա, որ պատերազմը կանգնացնում են ու բոլորը կանգնում են այնտեղ, որտեղ կան, ճիշտ է, այսինքն օքեյ, մենք կանգնած ենք ստեղ, ու մեզ գալիս են ասում են, պետքա ման անենք, պերեսմեն կանենք, բարձրանանք ուրիշ դիրք, բա մենք էլ սաղ պատերազմի ընթացքում տեղ ոնց որ ասենք, ախպեր, հիմա էլ կռիվը պրծել է, էլի կլնի մենք իշնենք, մի քիչ հանգստանանք, թող մեր փոխարեն մի ուրիշ մարդ ելնի, կամ չգիտեմ, մոբից մարդ բերեք կամ բանակից բերեք, մենք մի քիչ հանգստանանք, ու մեզ իջացնում են, իրանց բարձրացնում են ու ինձ զանգում են, որ արդեն է տան բանի հարցերով, ու մի քանի օր հետո ընկերը զանգում է, նվոն, ասում է, բա գիտես, որ մեր պոստերից 60 քանի հոգի Զալուժնիկ են տարել։ Այն որ էդի հենց մեր դիրքում էր, մենք պետք է լինեինք տեղ, մենք իջանք պես մենքով իրանց բարձրացրեցին ու այդ դեպքը եղավ։ Այսինքն սա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է, որ մարդ, որը որ ինքնակամ որոշել է գնա կռվի, գնա իր հայրենիքը պահի կամ գնա իր հայրենիքի սահմանը պահի, այդ մարդու հանդեպ հայ պետությունը, կառավարությունը անուշադրության ամատնել այդ մարդկանց ու այդ մարդկանց ոնց որ ուղարկելա, ոնց են ասում, այն բարբանով պապական հասած խոսքը, գելի բերան, ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, բայց ես երբեք կարող եմ ված բան եմ ասում, բայց իմ համար տենց է, ես երբեք չեմ հասկանում այդ մարդկանց, ես գերի ընկնող մարդկանց չեմ հասկանում, կա իրավիճակներ, որ իրոք ելք չկա, դա դրա մասին չի խոսքը, բայց 62 հոգով գերի ընկնելը իմ համար աբսուրդ է, ասեմ, չի կարա տեն 60 քանի հոգի զենքերով ու իրանց պոստում ու գերի ընկնել, երբ որ տենում ես մարդը գալիս քեզ է սպանում կամ քեզ գերի է տանում, ի՞նչ է նշանակում չկարակի, մի հոգի գոնե մեջից որ կրակեր, մնացածը ազարտ կընկնեն, կսկսեն կռվել, հիմա այդ մարդկանց ասում են հերոս, ո՞վ արա հերոսը, ի՞նչ հերոս, պատերազմից հետո այդ որ զանգեցին ասցին այդ գյուղի բաների պահերը, տարբեր տեղեր 4-5 տարբեր տեղեր տուն վարձեցինք, որովհետև մեր ընտանիքը բավականին մեծ ընտանիք է, տարբեր տեղեր փորձեցինք տեղավորվել, հա, այդ ժամանակավոր հասկանալ ինչա կատարվում, կեսը Ստեփանակերտում, կեսը Կոճղոտում, կեսը Երևան, կեսը Արտաշատ, տարբեր տեղեր, ոնց որտեղ ինչ կար, արեցինք, ես եկա Երևան, այդ ծանր իրավիճակներում, բան ոնց այդպես եկա, որ մի քիչ չգիտեմ կտրվեմ կամ չգիտեմ ինչ անեմ, ուշում եկա, ընկերներս ոնց հավաքված շփվում էինք, այդպես փորձեցի ինչ որ բան անել, որ ես ինչ որ բանով զբաղվեմ, ու մտածեցինք այս հուդիների գործը, ու մտածել էի մոտ շուտվանից կար այդ իդեան, որ պետքա անեի իրան, պրոստը միշտ չէի անում, ինչ որ կամ խնդիր էր կամ ժամանակ չկար, կամ ինչ-որ մի հատ խնդիր կար, ու այդ ընկերներիցս մեկը ասաց, սո, էդի անում ենք, ու սկսեցինք անել, ես չէի սպասում, որ ինքը դառնալու է եսին բիզնես կամ դառնալու է, ուղղակի այդ պահին դեռ զբաղվելու բաներ, ու ինքը իրա մեսիջը էլի ապրեսնող էր, այսինքն այդ հուդիները սկիզբը որ սկսեցինք անել, ինքը գրված էր, որ անունս Արցախ է չհանձնվող, ես Արցախն եմ ու ես չեմ պարտվել, այսինքն ապրելու Արցախ, այսինքն մեսիջը, որ տալիս էին մարդկանց, այդ նույն թեմատիկայի մեջ էր, որ մենք դեռ կանք,
մենք չպետք է մոռանանք, որ հայ ազգի մեջ կար իրավիճակ, երբ որ ապրում ենք առանց պետության, առանց իշխանության եւ ուրիշի վերահսկողության տակ, այսինքն մենք ուրիշ երկրի տիրապետության տակ ենք ապրում։ Այն ժամանակից, եթե այդ ազգը կարացել է ելք գտնի ու դուրս գա ու դառնա պետություն, մի հուսադրեք, մենք էլի կարանք դա անենք, այսինքն պատմությունը կրկնվելու հատկություն ունի, եթե դու ուզում ես դա, դու կարում ես անես։ Իմ ամենամոտիկ ընկերներից մեկը, որ ամենաշատն է ինձ օգնել այս գործում, որ անել Սաթենը, մի օր տենց նստեցինք իրար հետ ու սկսեցինք հաշվել ինչ ենք արել այս ընթացքում ու հասկացանք, որ սա շատ լուրջ ու մեծ գործ ենք արել այս ընթացքում ու բավականին հասույթ ենք վերցրել, հա, այս բանով ասեմ, ու բնականաբար դե հասույթը նորից դրվում է մեջ, նորից դրվում է մեջ, այսինքն ինքը տենց ինքը իրանով սկսում է անել ու այդ ժամանակ դա եղել է գործը սկսելուց 3-4 ամիս հետո։ Այդ ժամանակ արդեն նստեցինք, որոշեցինք, որ չէ, սա պետք է շարունակական լինի ու պետք է գործ դառնա, որովհետև մեսիջն է ճիշտը, ճիշտ դրած ու շատ բան ունենք դեռ ասելու ու իրար հետ ոնց որ ինչքան ավելի թիմային լինենք, ինչքան ավելի իրար օգնենք, ինչքան մեկս մյուսի համար անենք, այնքան ավելի ուժեղ կարանք լինենք։ Ու տենց հիմքը դրեցինք ու սկսեցինք անել, հիմա առաջին անգամ եմ սա ասում, ի դեպ ձեր եթերում, Արցախում արդեն արտադրամասը վերջնական փուլում է, որ փետրվարի վերջ ամենաշատ արտադրամասը Արցախում կսկսի գործել, ինչպես նաև խոստացել էինք, եւ հետագայում կունենանք նաև խանութ եւ այլն, ու այսինքն այդ գործը արդեն նոր թափ է առել ու իմ համար պրինցիպալ էր, որ անպայման դա պետք է լինի Արցախից, որովհետեւ ես ոնց որ ես ծլել եմ Արցախից, ես եթե ինչ որ բանի հասնեմ, պետք է առնեմ Արցախում, այսինքն ես ծլել եմ Արցախում, պետք է մեռնեմ Արցախում, ես այլ տարբերակ չունեմ։ Արտադրամասից հետո կա պլանավորած նոր երգ, որը նույնպես առաջի անգամ եմ ասում էլի ձեր տաղավարում։ Երգի անունը հասցենիմ նույնն է, ինքը ոնց որ տուն տարեք երկուսա, բայց ավելի ապրեցնող, ավելի ուշ տվող և ավելի գաղափարական, հա, ոնց ասեմ, ու նաև սպասվում է ալբոմ շուտով, հասցնեմ նույնից հետո, սպասվում է նաև ալբոմ ու սպասվում են շատ ու շատ անակնկալներ և ամենակարևոր բանը, որ ուզում եմ ասեմ ձեր միջոցով, ես անկեղծ ու սրտանց շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր ինձ լսում են, ովքեր ինձ օգնում են, ովքեր ինձ ապրեցնում են։ Անկեղծ իրանց շնորհիվ է, որ ես հիմա ունեմ այն, ինչ ունեմ։ Սևակը մի շատ լավ խոսք ունի, որ ինքս էլ ճար կարդացողին ոչ հարգել եմ, ոչ ընդունել։ Սերավ կացեք, լավ կացեք, 100 տարի դեմ կացեք։